մատնանշեմ, որ 300 դպրոց, 500 մանկապարտեզների մասով մենք ընդհանուր առմամբ ծրագրի բյուջե ունենք 385 միլիարդ դրամի չափով, որից արդեն այս տարվա հոկտեմբերի դրությամբ իրացված է շուրջ 153 միլիարդ դրամը։ Այս պահին աշխատանքները ավարտված են 60 դպրոցներում, որոնցից 35-ը նոր կառուցված, 25-ը նորոգված, եւ մինչեւ տարեվերջ շահագործման կհանձնվեն եւս 50 դպրոցներ, որոնցից 8-ը կառուցվող, 42-ը նորոգվող, եւ կանխելով բոլոր հարցերը այս ծրագրի իրատեսականության վերաբերյալ, նշեմ, որ մինչեւ 2026 թվականի սեպտեմբերի 1-ը եւս 151 դպրոց կհանձնվի շահագործման, 49 նոր կառուցվող եւ 102-ը նորոգվող, մինչեւ 2026 թվականի դեկտեմբերի 31-ը եւս 47 նորակառույց դպրոց, 26 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ պատրաստ կլինեն 308 դպրոցներ, որոնցից 139 կառուցված եւ 169 կապիտալ նորոգված, 27-ին կավարտենք եւս 49 դպրոցների շինարարությունը եւ 357 դպրոցներում այսպիսով կավարտենք աշխատանքները։ Սա չի լինի ամբողջական լուծում դպրոցաշինության ոլորտում առկա խնդիրների, որովհետեւ մենք հաճախ ենք խոսում այն մասին, որ սա առաջին 300 դպրոցների ծրագիրն էր եւ մենք արդեն իսկ պատրաստում ենք ցանկերը